Դանիկոլի վերջին կռիվը չի։ Նիկոլ Փաշինյանն իր ծրագրով գնում է, ու մեր խնդիրները գալիս է նրանից, որ մենք իրականությանը ճիշտ գնահատականներ չենք տալիս։ Հորս արև, մորս արև, չգիտեմ, ես ում արև, պատերազմ չի լինելու, դա բավարար չի։ Հայաստանը պետք է Ռուսաստանի Դաշնության հետ նոր անվտանգային պայմանագիր կնքի։ Եթե պետք լինի, երկրորդ ռազմաբազան ստեղ լինի։ Մենք գիտակցում ենք, մենք ինչ ենք անում։ Մենք մեր ձեռով մեզ սպանում ենք։ Չզոհվելու գին կա, մի տարբերակ կա սրա դեմն առնելու։ Բարև ձեզ, դուք դիտում եք հարցեր կան հաղորդումը, մինչև մեր այսօրվա հյուրին ներկայացնելը հիշեցնեմ ձեր յուրաքանչյուր դիտումը, մեկնաբանությունը, տարածումը շատ կարևոր են մեզ համար։ Հավատացեք, դուք դրանով մեծ ներդրում եք կատարում հաղորդման զարգացման գործում։ Իսկ այսօր հարցեր կան Հանրապետական կուսակցության գերագույն մարմնի անդամ Էդուարդ Շարմազանովին։ Բարև ձեզ, պարոն Շարմազանov։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Ես հիմա մեջ կբերեմ ձեր երկու հարցազրույցից, երկու տարբեր հարցազրույցից, բայց միևնույն ժամանակաշրջանում տված հարցազրույցներից միտք։ Առաջինը, ասել եք, որ եթե այս դժոխային վիճակը շարունակվի, ապա մենք հստակ գնալու ենք ադրբեջանացման, վիլայեթացման։ Եվ երկրորդը, որ 2024 թվականի հուլիսից Հայաստանում չեն եղել մեծ հավաքներ, հանրահավաքներ, բողոքի անհնազանդության ակցիաներ։ Իդեպ վերջինը ոչ միայն ձեր գնահատականն, այլ փաստացի իրողություն։ Եթե ամեն ինչ իսկապես այնքան վատ է, որ այսպես շարունակվելու դեպքում գնալու ենք վիլայեթացման կամ ադրբեջանացման, ինչպես դուք եք ասում, ապա ինչու չկա փողոցային պայքար, ինչու չկան անհնազանդության ակցիաներ, ինչու գետնի վրա պայքար չկա ձեր կարծիքով։ Շնորհակալ եմ Լիլի ջան հարցերի համար եւ դիպուկ մեջբերումների համար։ Նախ մարդը կենթանի օրգանիզմ է։ Ինքը անվերջ չի կարա պայքարի մեջ լինի, անվերջ չի կարող շարժման մեջ լինի։ Նույնիսկ ցանկացած պայքար, ցանկացած նույնիսկ մարաթոնյան պայքար ինքը կա հիասթափություն, կա հոգնածություն, դրանք բնական վիճակներ են։ Հիմա որ փուլն է։ Ես կարծում եմ հիմա եւ հիասթափություն կա եւ հոգնածություն կա, որովհետեւ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո մինչեւ 2024 թվականի համար Հայաստանի Հանրապետությունը եւ ազգային գաղափարախոսությամբ դոգորված քաղաքացիների մեծամասնությունը փողոցից տուն չէր գնում եւ տեսեք հայրենիքի փրկության շարժում ամիսներ շարունակ ցրտին, ծյունին, այդ պալատկեքում, հետո դիմադրության շարժում էլի մի քանի ամիս, էլի պայքար, բռնվել, կալանավորումներ, հետո սրբազան շարժում։ Այդ արանքում եղավ Արցախի հայաթափումը կոմիտեի շարժում եղավ։ Եվ այդ ողջ ընթացքում ընդդիմությունը եւ ազգային հասարակության ազգային հատվածը չեմ ուզում ասել հոգնեց, բայց մաշվեց։ Եվ դու չես կարող ամենաակտիվ օրգանիզմը, լավ սպորտի վրա նայենք, չէ՞, ֆուտբոլը ինչու է 90 րոպե։ Հաշվարկված է։ Հա, ասենք չի կարա 900 րոպե ֆուտբոլ լինի եւ նույն տեմպով նույնիսկ Ռոնալդոն ու Մեսսին խաղան։ Չի կարող MMA-ում նույնիսկ մեր սիրելի Արման Ծառուկյանը կամ Խաբիբը նախկինում գցենք 50 ռաունդ կռվեին։ Մոհամեդ Ալիի նման լեգենդար բռնցքամարտիկը չէր կարող 12 ռաունդի փոխարեն 24 ռաունդ կպնել։ Դա բնական վիճակ է։ Նույնիսկ ամենաֆանտաստիկ դերասանուն վերցնենք, հա, Վահրամ Փափազյանից մինչև Մհեր Մկրտչյան, հա, չեն կարող իրենք անվերջ, օրինակ 20 ժամ ներկայացում խաղալ։ Հիմա ընդդիմությունը այս պայքարը ինքը հա տարել է, բռնվել է, ձերբակալվել է, կալանավորվել է եւ իշխանությունը մյուս կողմից հավասարի պայքար չի մղել։ Տեսեք, համոզված եմ Մաքսիմուս ֆիլմը նայել եք, Գլադիատորը, չէ՞։ Ոնց էր Կոմոդոս-Կայսերը Մաքսիմուսին հետևից խփում էր, հետո դասպեխները հագցնում էր, ասում էր արի կռվենք։ Երբ որ քո դեմ իշխանությունը կռվում է ոչ հավասար կանոններով եւ գոտկատեղից ներքև է հարվածում, այդ գոտկատեղից ներքև հարվածներն էլ եվրոպական ու միջազգային կառույցները չտենալու են տալիս, բնականաբար դու մաշվում ես։ Այսօր տեսեք, մենք ունենք 40-ից ավել քաղաքական բանտարկյալ։ Ո՞վ է խոսում։ Օրինակ սրբազաններն ինչի համար են բանտարկված։
Ձևական ինչ-որ կարող են ձևակերպել, բայց բոլորս էլ գիտենք, չէ, իրանց պայքարի համար, իրանց անհնազանդության համար։ Այն Լիդիա Մանթաշյանը ամիսներ շարունակ ինչի համար էր բանտարկված։ Արշության Արմենը 2.5 տարի ինչի համար էր բանտարկված։ Իմպիչմենտի վարչապետի տեխնացու Դավիթ Թամբարցումյանը։ Ակնհայտ է, չէ, եթե 6 տարի էին տալիս այդ մեր Դավիթին, ինքը դատարանի դահլիճից ազատ էր արձակվում։ Սամվել Կարապետյանը ընդամենն ասլա մեր ձևով ու 117 օր բանտարկված է։ Իմ ասելը հետեւյալն է, որ դու անվերջ չես կարող լինել շարժման մեջ, պայքարի մեջ։ Սա էլ է պայքարի փուլ։ Իմ կարծիքը հետեւյալն է, որ որոշակի կա հոգնածություն եւ հիասթափություն։ Պլյուս դրան կա նաեւ ինստիտուցիոնալ ընդդիմության վրա մեծ պատասխանատվություն եւ մեծ բոճկա գլորոցի նաեւ ընդդիմության կողմից։ Ես նրանց համարում եմ ոչ թե Նիկոլին ընդդիմություն, այլ կան մի հատ ընդդիմություն, որոնք միայն իրաց գործը վատաբանելն է ինստիտուցիոնալ ընդդիմությանը, երբ որ ես 24 թվականին որ դուք ասացիք, դա այդ հարցազրույցում կար նաև շարունակություն։ Ես հենց այնպես չեմ ասել 24 թվականից հետո։ 24 թվականից հետո միտինգ չեղել, դուք անեիք։ Եթե մենք վատ ենք արել, դուք անեիք։ Սա արդարացում չի, սա իրական վիճակն է։ Եվ երկրորդը, ես այն կարծիքին եմ, որ Նիկոլ Փաշինյանը մնացել է իշխանության, ոչ թե ինստիտուցիոնալ ընդդիմության։ Ես ուզում եմ այդ մեջբերումը անել, այլ արտաքին աջակցության շնորհիվ։ Այո, եւ սա իմ այդ կարծիքը ես ասել եմ, բայց առաջին այդ կարծիքը արտահայտել է երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը դեռ 23 թե 24 թվականին, որ ես ամբողջությամբ համամիտ եմ, որովհետեւ տես Լիլիթ ջան, ժողովրդավարության բաստիոն, ժողովրդավարական արժեքների պաշտպանություն, մարդու իրավունքների պաշտպանություն, դրանք արևմուտքի, Եվրոպայի, Միացյալ Նահանգների, միջազգային կառույցների մենաշնորհն է։ Երբ որ քաղաքական բանտարկյալներով լիակո բանտերը, երբ որ խոսքի համար լեագողները բանտարկվում են, երբ որ պարլամենտում ընդդիմությանը այլախոհության համար բռնում ծեծում են, եւ եվրոպական ու միջազգային կառույցների զերո արձագանք կա, այլ հակառակը մի հատ էլ Գերմանիայի կանցլերն է Նիկոլի ժողովրդավարությունը գովում, Եվրոպայի ղեկավարների սկալասն է գովում, բասես պետք է լինի։ Պարոն Շարմազանյան, եթե թույլ կտաք մեջբերումը ամբողջացնեմ, դուք ասում եք, որպեսզի դիտողներին հասկանալի լինի, ասում եք Նիկոլ Փաշինյանի իշխանության մնալը ոչ թե ընդդիմության վատ պայքարի հետևանքով է, այլ արտաքին աջակցության։ Ես ասում եմ, որ գլխավոր պատճառը ոչ թե ընդդիմության ոչ արդյունավետ պայքարն է, այլ արտաքին ուժերի աջակցությունը Փաշինյանին։ Շատ լավ, ենթադրենք, որ իսկապես այդպես է եւ որ արտաքին աջակցության պայմաններում ցանկացած ընդդիմությանը դժվար կլիներ հեռացնել Նիկոլ Փաշինյանին իշխանությունից։ Լավ, հեռացնելը դժվար է, բայց այդ իշխանությանը թուլացնելն էլ է դժվար։ Եվ երբ դուք թվարկում եք Սամվել Կարապետյանի, Լիդիա Մանթաշյանի, Բագրատ Սրբազանի, մեր մյուս սրբազանների մասին, արդյոք այդ մարդիկ բանտերում չեն, որովհետև նույն խորհրդարանական ընդդիմությունը թերացել է իր աշխատանքներում։ Արդյոք խորհրդարանական ընդդիմության պասիվության եւ ոչ արդյունավետության հետևանք չէ, որ Նիկոլ Փաշինյանը անբռնազբոս կերպով բոլորին բանտարկում է, որ անբռնազբոս կերպով թիրախավորում է եկեղեցին։ Օրակարգում ոչ թե Նիկոլ Տեսեք, ես մանդատ չունեմ, ես ավելի ազատ եմ, էլի, այդ իմաստով։ Իմ խորհրդարանական ընդդիմության գործընկերները կարող ասեն պաշտպանվել, արդարանալ, ես մանդատ չունեմ, ազատ կարող եմ տեսնել, էլի։ Դե ես ընդդիմություն չեմ։ Գիտեմ, Լիլիթ ջան, դրա համար էլ եկել եմ քո մոտ։ Տեսեք, Հայաստանի նորագույն պատմության մեջ չի եղել ընդդիմություն, որը այս ընդդիմությունից ավելի շատ է պայքարել։ Չի եղել ուղղակի։ Պարզապես թե Տեր-Պետրոսյանի ժամանակ, թե Քոչարյանի ժամանակ, թե Սերժ Սարգսյանի ժամանակ, երբ որ Հայաստանում լինում է ժողովրդավարության շեղում, միջազգային կառույցներն ու դեսպանատները, այլ չեմ ասում ԵԽԽՎ-ն, քարը քարին չէին թողում։ Եվ քննադատում են եւ պրեսինգի են ենթարկում։ Այսօր դա չկա։ Ես չեմ ուզում մեղալ, ինչ պետք է անել խորհրդարանական ընդդիմությունը, որ չի արել։ Ամենահեշտ բանը ես էլ կանգնեմ, sense ասեմ, դե խորհրդարանական ընդդիմություն թերացել է։ Ես համամիջ չեմ դրա։ Երկրորդը, եթե թերացել է, ավարտեմ, եթե թերացել է, թող մնացածը կանանեն։ Եթե խորհրդարանական ընդդիմությունը վատ է աշխատում, լիքը արտախորհրդարանական ուժեր կային, թող իրանք աշխատեին։ Փաստը նա է, որ այս փուլում դեռևս խորհրդարանական ընդդիմությունից ավելի արդյունավետ ընդդիմություն չկա։ Եթե կլինի ուժ, մի քանի թևեր,
որոնք կարող են հեռացնել եւ նպաստել Փաշինյանի հեռացմանը, ես միայն կցապահարեմ։ Ի վերջո հանրապետականը այն եզակին դիմադիր ուժերից է, որը հայտարարել է ոչ թե իշխանության գալու, իշխանության վերադառնալու, այլ իշխանափոխությունը որպես նպատակ ունենալու։ Այսինքն մեզ համար նպատակ չի հանրապետական ունենա օրինակ 15% կամ 20% պարլամենտում ապագա 26 թվականի ձայներ, բայց Նիկոլի վարչապետության պարագայում։ Օրինակ, եթե ես այդ ընտրությունը կատարեի, իմ համար ավելի լավ է ես պարլամենտում չլնեմ իմ քաղաքական ուժը, բայց Նիկոլը չլինի վարչապետ եւ ունենանք ազգային կառավարություն, քան թե ես օրինակ պարլամենտում ունենամ 25%, բայց Նիկոլը էլի ԿՊ-ն էլի իշխի Հայաստանում։ Գլոբալ առումով եթե կանգնենք ասենք, եթե Նիկոլը մնացել է, բոլորն էլ թերացել են։ Պարզ հարցադրումներ են իմ կողմից հիմա հնչելու, դուք ասում եք ինչ կարող էր անել խորհրդարանական ընդդիմությունը։ Տեսեք շատ պարզ օրինակով Նիկոլ Փաշինյանը նախորդ կիրակի Գյումրիում տապալվեց եւ դա փաստ է։ Օրինակ ես այդ կարծիքին չեմ որ տապալվեց։ Նիկոլ Փաշինյանը իր ծրագրով գնում է, ու մեր խնդիրները գալիս է նրանից, որ մենք իրականությանը ճիշտ գնահատականներ չենք տալիս։ Մենք վեհապարը տեսեք, վեհապարը դեռ վեհապարը մենք ասում ենք ուխայ մենք հաղթել ենք, մենք չենք հաղթել։ Նիկոլ Փաշինյանը հստակ իր նպատակին գնում է։ Նիկոլ Փաշինյանը թե պետք լիներ, Գյումրիում 20,000 մարդ կհավաքեր։ Նիկոլ Փաշինյանին պետք էր, որպեսի Շիրակում դեկտեմբերի 7-ին պատարակ մատուցվի ու չհնչեցվի վեհապարի անունը, Զերժ վեհապարի անունը, ինքը դրանին հասավ։ Թե ընդ 10 հոգի, 20 հոգի, թե 100 հոգի, այս սլփազանին կամ այն ԿՊ-ականին 2 հատ ռեպլիկ ավել, 2 հատ ռեպլիկ պակաս տվեցին, դա հեչ էական չի։ Նիկոլ Փաշինյանը ունի ծրագիր, ինքը գնում է այդ ծրագրով, Նիկոլ Փաշինյանը այս փուլում դժբախտաբար հասել է այդ նպատակին, եկեղեցին տրհոված է, եկեղեցին պառակտված է, եւ երբ որ մենք կանգնում ենք ասում ենք ինքը իր նպատակին չի հասել, մենք իրականությունը խեղաթյուրում ենք։ Ես դες հետ համաձայն եմ, ես ամենևին դրա մասին չէի, նպատակին չհասավ, տեսարանը լիարժեք ապահովելու տեսանյութ։ Մենք ինչ գիտենք Նիկոլ Փաշինյանի նպատակը որն է եղել։ Իդեալական չստացվեց, ինչին որ դե Մինյան Վագն Ալեքսյանն է խայտարակում, իրանք էլ վեհապարն է խայտարակում, հետո ով է հաղթում այդ քարոզչական պատերազմում, ինքը չէ։ Շատ շնորհակալ եմ, իմ հարցը քարոզչական պատերազմում ընդդիմության պարտվելու մասին է։ Հարցս նրա մասին էր, որ Գյումրիում այդ ոչ այնքան հաջող օպերացիայից հետո Նիկոլ Փաշինյանը վերադառնում է Երևան եւ ընդհանրապես մի նախադասություն է գրում ու ամբողջ քարոզչական դաշտը սկսում է սպասարկել Նիկոլ Փաշինյանին այդ մեկ նախադասության։ Ես 100 տարվա քաղաքական գործիչ եմ։ Ընդդիմությունը ինչու՞ չի ձևավորում քարոզչական միասնական ռազմաճակատ։ Ոչ մի երկրում այդ բանը իլյուզիա է։ Որևէ երկրում ընդդիմությունը օրակարգ չի թելադրում։ Որը ընդդիմությունը օրակարգ է թելադրում, այդ ընդդիմությունը դառնում է իշխանություն։ Դե բա։ Վերջ, ուրեմն միշտ էլ օրակարգ թելադրում է իշխանությունը։ Դուք նայել եք, եթե Նիկոլ Փաշինյանը մի շաբաթ հարցազրույց չտա, մենք խոսելու բան չի։ Լրագրողները բան չունեն ինձ հարցնելու։ Ինձ հարցնելու, ես ասելիք ունեմ, ես գնում եմ, բայց լրագրողների բոլոր հարցերը կներեք ընդհանուր առմամբ կարող եմ 1-2 հոգի, ես կամ 1-2, հաս համացած Նիկոլ Փաշինյանը որ խռովի, օրինակ լռության ուխտանի եւ մինչեւ ամանոր չխոսա, ոչ մի բան չի հարց։ Եվ դրանից ամենաշատը կտուժեն ընդդիմադիրները, որովհետեւ խնդիրը ընդդիմադիրի մեջ է, խնդիրը Հայաստանի, տեսեք, Հայաստանի ապագայի վերաբերյալ կռվանն է, Նիկոլ Փաշինյանը ի տարբերություն մեզ ինքը ապրում է իրականության մեջ։ Մենք դեռ ապրում ենք 18 թվականի Հայաստանում։ 20 թվականի Հայաստանում։ Գիտեք, ես էլ ինձ բռնացնում եմ մեկ-մեկ այն մտքի վրա, որ ես ավելի շատ խոսում եմ ոչ թե մտքով, այլ սրտով։ Այդ սրտով խոսալը էմոցիան դա պետք է, բայց դրա ավելցուկը խանգարում է մեզ։ Հիմա ես այն օրը նայում եմ, խոսում ենք հազար ներողություն Արցախահայերից, էլի։ Արցախի ինքնորոշման իրավունքի պաշտպաններից ամենագլխավորներից մեկը ես եմ եղել ու կամ։ Բայց հելնում ենք, ասում ենք Արցախի վերադարձի իրավունք։ Մենք դա ռեալ ենք համարում Ալիևի իշխանության պարագայում։ Ոչ, Արցախահայերը ընդեղ էին էլի։ Բայց ուր եկան։ Նշանակում է այդ միջազգային կառույցներն կային, չէ՞։ Դե այնտեղ են, խի եկան։ Ուրեմն այդ մարտիկ տեսան, չէ՞ որ Ալիևի ռեժիմի պարագայում անհնար է հայերի ապրելը Արցախում։ Մինչև չլինեն միջազգային հստակ մեխանիզմներ, Արցախահայերի վերադարձի մասին խոսելը դա ընդամենը լավ կենացներ է։ Նիկոլ Փաշինյանն էլ է դա ասում։ Հիմա ո՞րն է ձեր տարբերությունը։ Մեր տարբերությունն նրանում է, որ Նիկոլ Փաշինյանը ինքը ամեն ինչի պատճառի եւ մեղավորն է, եւ մենք ասում ենք ոչ բարոյական, ոչ քաղաքական եւ ոչ մարդկային իրավունք չունի Հայաստանը ղեկավարել այն ուժը, որը Արցախը հանձնել է եւ Հայաստանը բերել է այս իրավիճակին։ Բայց դե չթվա, որ եթե վաղ Էդուարդ Շարբազանովը դառնա վարչապետ, ինքը ասում է տրիպ չկա, էսի չկա, այնի չկա։
մենք պետք է առերեսվենք իրականության հետ։ Այսօրվա քաղաքական դաշտի մեծ մասը էմոցիայով է խոսում։ Էմոցիայով, որ դուք տեսել եք որևէ քաղաքական գործիչ, 1-2 Աշոտյան Արմենն է դրանից խոսել, Լևոն Զուրաբյանն է խոսել, եթե էլի մարդիկ խոսել են ներողություն, վաժես չեմ նկատել, օրինակ այս Զանգեզուրի ապաշրջափակման տրիպի հետ կապված, որ ռազմավարական բան են առաջարկել։ Չէ։ Բայց դրա համար է, որ այսքան տարի ասում ենք ընդդիմություն օրակարգ ձևավորիչ, թող այդ օրակարգի շուրջ աշխատեն նաև լրագրողները։ Նոր ուժեր կան, թող ձևավորեն, իրաց ցավը տանեմ, թող ձևավորեն։ Նոր ուժեր կան, թող ձևավորեն։ Այսինքն դուք ընդունում եք, որ հները այսպես ասած կանոնական չեն կարողանում ես ընդունում եմ մի բան, որ ընդհանուր առմամբ մեր ազգային ընդդիմադիր դաշտը ամբողջությամբ դեռևս չի գնահատում իրականությունը։ Իզնից սկսած մենք երբեմն մնում ենք 18 թվականի Հայաստանում, երբեմն մնում ենք 20 թվականի։ Մենք բոլորս գիտենք, չէ՞ որ Միսկի խմբի համանախագահությունը պետք է բան լինի։ Մենք գիտենք, չէ՞ որ Նիկոլ Փաշինյանով եւ առաջիկա ես ինչ պետք է լինի աշխարհակաղակական ինչ կոլապսներ, ինչ բաներ պետք է լինեն, որ մենք կարողանանք խոսել արցախահայերի իրավունքից։ Նպատակից չխոսալը դա սրբապղծություն է, մենք իհարկե դա պետք է նպատակ դնենք, բայց մենք պետք է իրատեսական, մենք դրա համար էլ պարտվում ենք, որովհետեւ մենք իրատեսական խնդիրների լուծում չենք առաջարկում։ Այն օրը նայում եմ, ինքը գալիս է պարզ, շատ վատ բան ասում է, հարցը դա չէ, բայց ինքը գալիս է ինչ ասում։ Ասում է Արցախի հարցը լուծվել բրցել է, բոլոր նրանք, ովքեր որ ասում են Արցախի էջը փակված չի, նրանք բերելու են պատերազմ ու զոհեր։ Ով որ զոհերի կողմ է, պատերազմի կողմ է, գնացեք ընտրեք նախկիններին կամ նման բան ասողներին։ Մենք պետք է կարողանանք ճիշտ մեխանիզմ մատուցել ժողովրդին, որ ժողովուրդ ջան, մենք պատերազմ չենք բերելու, բայց երբ որ ես ասեմ հորս արև, մորս արև, չգիտեմ, ես եմ ում արև, պատերազմ չի լինելու, դա բավարար չի։ Դու պետք է գործում մեխանիզմներ ասես։ Իսկ այսօր երկու ուժ կա, որ կարա կանգնեցնի պատերազմը։ Գլոբալ առումով մի ուժ։ Ռուսաստանը Ուկրաինայում խրվել է, լավ, Ռուսաստանը, բայց նախ եւ առաջ Միացյալ Նահանգները, Տրամպի ադմինիստրացիան։ Այդ երկու ուժը պետք է երկուսով ուզեն, որ ըստեղ իշխանապողության դեպքում եւ իշխանապողությունից հետո այդ երկու ուժ կան, որ Ալիևին թույլ չպետք է տան ինքը մտնի եւ իր այդ Զանգեզուրի միջանց պրոյեկտը անի։ Մենք խոսում ենք, ես չգիտեմ, մենք խոսում ենք այդ կենտրոնների հետ։ Կան դիմադիր որևէ գործիչ, որը կարողանում է խոսալ, շփվել։ Մենք իզնից սկսած մենք մեծ ցանկություններն ենք ասում։ Ես ասում եմ, եթե ես տեղ նստած իմ բոլոր սրբություններով երթվեմ, դա բավարար չի ժողովրդին։ Մենք պետք է տեսլական ներկայացնենք։ Մենք իհարկե ասում ենք, որ չի կարելի երրորդ հանրապետությունը քանդել չի կարելի։ Դու չես կարող Արարատից հրաժարվել, Արևմտյան Հայաստանի արժեքից հրաժարվել, անկախության հռչակագրից հրաժարվել, բայց դեռ մեխանիզմները պետք է տաս։ Ղարաբաղի կորուստը ինքը փաստ է, շատ դառը փաստ է, ու դրա մեղավորը Նիկոլն է, այս ֆիքսում ենք։ Ու դա է հենց առաջի պատճառը, որ ինքը չպետք է լինի վարչապետ։ Բայց մենք պետք է կարողանանք ոչ թե խոսենք 18 թվականի, 20 թվականի, նույնիսկ խոսույթով, այլ մենք պետք է կարողանանք նորացնենք մեր խոսույթը։ Մեզ համար էլ է շատ բարդ։ Հիշում եք ամիսներ առաջ իմ ելույթը Մոսկվայում։ Այո, հակադարձեցի, բայց հետո քանի միջազգային կառույցավոր էթնիկ զտում է ճանաչել։ Իսկ միգուցե պետք է մենք միջազգային կառույցների հետ աշխատեինք, նրանք ճանաչեն, ոչ թե թե խոսայինք։ Օրինակ, որ ես խոսացի, բացի էմոցիոնալ կեցե Շարմազանը վապրեք, ես ինչ օգուտ եմ տվել։ Խնդիրը սա փակուղու մեջ են գալիս։ Ես չեմ ուզում վատատեսական բաներ ասել, բայց ընդդիմությունը գլոբալի ինքը պետք է վերանայի, վերագնահատելու համար դու պետք է նախ իրականությունը ճիշտ գնահատես, եւ աշխարհակաղակական, եւ ներքաղաքական, եւ արտաքին քաղաքական, սա ամենաառաջինն է։ Երկրորդը, ունենաս ռազմավարական ծրագրեր, երկարաժամկետ եւ կարճաժամկետ, եւ ամենակարևորը քո հասարակությանը, որը վախեցած է պատերազմից, Նիկոլ Փաշինյանի ամենամեծ ճակերտավոր հաջողությունը նա է, որ ինքը Ալիևի հետ կարողացել է Լիլիթ ջան հայ ժողովրդի մեծամասնությանը ողնաշարը ջարդել եւ ահաբեկել ապագա պատերազմով։ Ինքը պատերազմի խորհրդանիշ է, ինքը զոհերի խորհրդանիշ է, ինքը կորուստների խորհրդանիշ է
Մարկած ուղեղներում վերիացում խաղաղության խորհրդանիշի այն մնացած 3 նախագահները, մնացած 3 վարչակարգերը, որ գլոբալ առումով արժանապատիվ խաղաղություն են ունեցել եւ 2 հայկական պետություն են պահել, նրանք ֆրստում են այլ բան։ Դա հենց ընդդիմության թերացման Ընդդիմության թերացման հետևանք էլ է, բայց նախ եւ առաջ նրա հետևանքն է, որ ռեսուրսները անհավասար են։ Ստեղ գալիս է ռեսուրսներ անհավասար են։ Վերջերս Եվրոպական միությունը 13 թե 15 միլիոն եվրո այդ մենակ երևացող առաջարկը Մանիկոլի իշխանությանը հիբրիդային պատերազմ։ Այդ հիբրիդային պատերազմը իմ քո նման մարդկանց դեմ է, գիտես, չէ՞, ով որ խոսում է ոչ թե իրական Հայաստանից, այլ պատմական Հայաստան։ Պատմական Հայաստանը սրանց համար դա երրորդ հանրապետությունն է։ Եվ իդեպ հղում էին արել Մոլդովայի փորձին ընտրությունների։ Պարոն Շարմազանov, երբ դուք խոսում եք իրականությունը պատկերացնելու, իրականությունը գնահատելու անհրաժեշտության մասին, դրա կարիքը կա։ Հիմա պատկերացնում եք, ինչ մարզավիճակով է ընդդիմությունը պատրաստվում 2026-ի ընտրությանը, եթե դեռ խնդիր ունի իրականությունը գնահատելու։ Ընտրության մասին խոսելիս կուզեի հիտլերյան Գերմանիայի ընտրությունների փորձից մի դրվագ ներկայացնել 1932 թվականից, երբ ընտրություն եղավ, մի քանի ընտրություն եղավ, որովհետև առաջին փորձում մեծամասնություն չեղավ, նացիստական կուսակցությունը մեծամասնության չհասավ, երկրորդ փորձում ավելի քիչ ձայն հավաքեց, երրորդ ընտրությունից առաջ ուրեմն գլխատեցի կուսակցությունները, ֆիզիկական հաշվեհարդարներ տեսան մարդկանց հետ, եղավ արտահերթ ընտրություն, որում ուշադրություն քվեաթերթիկում միայն մեկ կուսակցության անուն էր, նացիստական կուսակցության։ Հիմա կարող է որևէ մեկը երաշխավորել, որ այս նույն պատկերը չի կրկնվի 2026-ի ընտրությունից։ Արդյոք սա հեռու է իրականությունից։ Բավարար ես այն ձեր ամենահարցի առաջին մասում ասում եմ, մենք գնում ենք դեպի Ադրբեջան, ասում եմ եւ վիլայեթացման, դա է նկատի ունեի։ Դժբախտաբար ես ինչ ասել եմ, եղել է։ Ես սուրճի բաժակ նայելով չեմ ասել։ Ես որպես քաղաքական գործիչ եւ պատմաբան տեսել եմ process-ն ուր են դանում։ Ես ինչ ասել եմ, եղել է, չէ՞։ Դժբախտաբար։ Հիմա նույնը գնում ենք դրան։ Նապոլեոնն ասում էր անհնար է կանգառնել գահավիժման ժամանակ։ Ես չեմ տեսնում ռեալության զգացում։ Սա է խնդիրը։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանը տանում է դեպի վիլայեթացման, ունի դրանում Թուրքիա եւ Արևմուտքի աջակցությունը, մի տարբերակ կա սրա դեմն առնելու, երբ որ մնացած բևեռները, խոսքը Միացյալ Նահանգներն է Տրամպի գլխավորությամբ եւ Ռուսաստան, տեսնեն, որ այստեղ կա ազգային ինչ-որ զարթոնք, ազգային ինչ-որ կոնսոլիդացիա։ Եվ բայց այդ ազգային կոնսոլիդացիան կենացնելով չի կարող լինի, դա պետք է լինի ծրագրերով։ Եվ նախ ներսում պիտի այդ ազգային կոնսոլիդացիան լինի, որ մի հատ էլ ցույց տանք դրսում, չէ՞։ Այսինքն, եթե ներողություն, ամբիցիաները ներսում չեն կարողանում հաղթահարել, որպեսզի դրսին ցույց տալու բան ունենան, չի մասն։ Լիլի ջան, մենք նախ պետք է մեր հասարակությանը կոնկրետ յուրաքանչյուր ուժ, որ արդեն մենք դեռ ընտրությունների մասին չենք մտածում, չենք քննարկել այդ հարցը, բայց յուրաքանչյուր ուժ, որ արդեն հայտարարել ընտրություններին գնալու մասին, ինքը պարտավոր է մատչելի եւ անվտանգային դոկտրին ունենալ եւ արտաքին քաղաքական դոկտրին ունենալ։ Հետո նոր տնտեսական պետության, մեր նման պետությունների համար առաջնային բանը անվտանգային դոկտրինն է։ Ես ասել եմ, ես իմ մասնավոր հարցազրույցներում ասել եմ, Հայաստանը պետք է Ռուսաստանի հետ, դες պոպուլար բան չեմ ասում, բայց Հայաստանը պետք է Ռուսաստանի Դաշնության հետ նոր անվտանգային պայմանագիր կնքի, ավելի խորացնի, եթե պետք լինի երկրորդ ռազմաբազան այստեղ լինի։ Միևնույն ժամանակ աշխատի Չինաստանի, Պարսկաստանի, բնականաբար նաև Տրամպի ադմինիստրացիայի հետ, բայց Հայաստանը իմ տպավորությամբ եւ իմ համոզմամբ Ռուսաստանից ավելի լավ, ավելի արդյունավետ, լավը քաղաքական կատեգորիա չի։ Դաշնակից չունի, չի ունեցել ու չի կարող ունենալ։ Իդեպ Ռուսաստանի փոխվարչապետը Օվերչուկը լրագրողների հետ զրույցում նշել էր, որ Հայաստանը պետք է կողմնորոշվի ԵԱՏՄ թե ԵՄ երկուսում հնարավոր չէ։ Ես ասում եմ, որ պարոն Օվերչուկը այսքան ասել չի հասկանում, որ Հայաստանի իշխանությունը վաղուց կողմնորոշվել է։ Հայաստանը գնում է դեպի Եվրոպական միություն, անունն է դրել Եվրոպական միություն, բայց Հայաստանը հեռանում է Ռուսաստանից։ Այս ամբողջ կինոն, եթե Մոսկվայում չեն հասկացել, որ նրա համար է, որ մի օր էլ ռուսական ռազմաբազային ասեն «Ստեսյուն, դա սվիդանիա», ցավում եմ, որ պարոն Օվերչուկի նման փորձառու պետական գործիչը կամ չի գիտակցում, կամ չի ցանկանում հասկանալ։
Իսկ հնարավոր է, որ այդ մասշտաբների պետությունը չկարողանա հասկանալ։ Դե ես ասում եմ, որ ինչ անշակում կողմնորոշվել։ Կողմնորոշվել փորձել են էլի։ Նոյեմբեր 9-ի հայտարարությունը ֆուկ են արել, գնացել են Տրամպի հետ են ստորագրել։ Կողմնորոշվել չի։ Սահմանապաններին հանել են, կողմնորոշվել չի։ Հնարավոր է սա ակնարկեր Նիկոլ Փաշինյանին հասկացնելու որոշ բաներ։ Գիտեք, նաև Ռուսաստանի սխալ քաղաքականության արդյունքում Ռուսաստանի վարկանիշը Հայաստանում այնքան է իջել, իսկ մեն պատմական մինիմումի է։ Ես շատ եմ ցավում, որտեղ որպես մարդ, որը մշտապես եղել է հայ-ռուսական դաշնակցության հարաբերությունների կողմնակից ու կամ եւ դրա հիմքում ընկած է Հայաստանի Հանրապետության պետական շահը, որտեղ ես որպես պատմաբան, որպես քաղաքական գործիչ մի բան եմ հասկացել այս տարիների ընթացքում, որ առնվազն վերջին 100-200 տարում Հայաստանը հայ ժողովուրդը մեծ ընտրություն չունի, դու կամ Ռուսաստանի դաշնակիցն ես կամ Թուրքիայի։ Թուրքիայի դաշնակից չես կարող լինել, որտեղ Թուրքիայի նոքիարը պետք է լինես, մենք տեսնում ենք Թուրքիան իմ համար սպառնալիք է Ադրբեջանի հետ միասին, հետեւաբար մենք մեծ ընտրություն չունենք։ Իլյուզիաներով ապրել, որ արևմուտքը գալու այստեղ, Միացյալ Նահանգների զինվորներն են գալու, Ֆրանսիայի զինվորները, Եվրոպական միության, նման բան չկա։ Թուրքիան 87 թվականից դիմել է Եվրամիության մտնելու, 99 թվականից ասոցիատիվ անդամ է։ Ընդունվել է 2026 թվականին այսա գալի։ Ոչ։ Սառեցված են բանը։ Թուրքիան համ եթե 40 տարի բան Հայաստան, պետք է 400 տարի դիմի։ Պարզ է, չէ՞ որ դա բան է։ Ռուսաստանից է, եթե Եվրոպական միությունը Հայաստանին առաջարկում է Ռուսաստանի դեմ սանկցիաների միանալ։ Եթե Եվրոպական միության ղեկավար պաշտոնյաները բառացի հայտարարում են, որ ուղիղ չասելով Ռուսաստան, բայց ակնարկելով Ռուսաստանին, որ Ռուսաստանը այստեղ հիբրիդային պատերազմ է մղում։ Եթե Հայաստանի Հանրապետության գլխավոր պետական պաշտոնյաներից մեկը հայտարարում է եւ ոչ մեկ անգամ, որ Ռուսաստանը Հայաստանում հիբրիդային պատերազմ է սկսել։ Եթե եւ Բագրատ Սրբազանին, ընդու մինչեւ վեհապար, ընդդիմադիրներից բոլորին, ով Նիկոլ Փաշինյանին քննադատում, ասում են ռուսիստ կամ ռուսիստ շպիոն։ Այդքանից հետո պարոն Օվերչուկը եւ Ռուսաստանում դեռ մտածում են, որ Հայաստանը պետք է նոր ընտրություն կատարի։ Հայաստանի նիկոլական իշխանությունը 18 թվականին բերվել է մի նպատակով։ Իմ կարծիքն է, որպեսզի փոխվի Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորը եւ առանց Ղարաբաղը հանձնելու այդ վեկտորը չի կարող փոխվել։ Իդեպ պարոն Շարմազանov, ես գնահատականների եմ հանդիպել, որ երրորդ նախագահի ղեկավարման տարիներին Հայաստանը դեպի արևմուտք ինտեգրացիայի լրջագույն ճանապարհ էր ընտրել։ Կային մարդիկ, որոնք համարում էին արևմտամետության հակված ուժ։ Բայց հետաքրքիր է, որ հենց նաև ձեր ժամանակաշրջանում այդ նույն արևմուտքը չի հապաղել կոշտ գնահատականներ տալ ներքաղաքական իրավիճակների վերաբերյալ։ Տեսեք Լիլի ջան, ասեմ, շատ ճիշտ հարց եք տալիս։ Նախ նման պնդումներ անողները մանիպուլյացիայի են ենթարկում։ Տեսեք, մենք շատ լավ գիտակցում էինք, որ ունենք Արցախյան հիմնահարց։ Արցախյան հիմնահարցը ուներ 3 քավոր միջնորդները, դա համանախագահ երկրներն են, դա Միացյալ Նահանգներն են, Ռուսաստանը եւ Ֆրանսիան։ Հետևաբար ցանկացած պետականամետ իշխանություն, իսկ Սերժ Սարգսյանի ու հանրապետական իշխանությունը ինչ անուն ուզում են կպցնեն, բոլոր թերություններով ու մեղքերով հանդերձ պետության անվտանգային շահը դա գերակա է մեր մոտ, գիտակցում էինք, որ մենք իրավունք չունենք վատ հարաբերություններ ունենալու 3 համանախագահ կենտրոնների հետ, ոչ Միացյալ Նահանգների, ոչ Եվրոպական միության, այսինքն Ֆրանսիայի, ոչ էլ առավել եւս դաշնակից Ռուսաստանի։ Բայց դրանց հարաբերությունների հեռավորությունը նույնը չէր։ Այսինքն մենք Ռուսաստանի հետ ունենք դաշնակցային հարաբերություններ եւ Հայաստանի իշխանության այս տարիների ընթացքում Սերժ Սարգսյանի իշխանության ժամանակ, այս որ մեզ արևմտամետ են ասում, մոռանում են, որ ռուսական ռազմաբազան 49 տարով երկարաձգվեց Սերժ Սարգսյանի ժամանակ 2010 թվականին։ Մոռանում են, որ Հայաստանը դարձավ Մաքսիմայ միության անդամ, այնուհետև Եվրասիական միության անդամ Սերժ Սարգսյանի իշխանության ժամանակ։ Մոռանում են, որ Հայաստանը Իսկանդեր ստացավ եւ 50,000 տոննա ձրի զենք Ռուսաստանից Սերժ Սարգսյանի իշխանության ժամանակ։ Մոռանում են, որ ՀԱԲ ռազմավարությունը ընդունվեց 16 թվականի աշնանը Երևանում Սերժ Սարգսյանի եւ Հայաստանի նախագահության ժամանակ։ Հետևաբար մեծ ցանկության դեպքում չի կարելի Սերժ Սարգսյանի իշխանությունը անվանել արևմտամետ։ Մյուս կողմից շատ լավ գիտակցելով, որ
ուժային կենտրոնները արևմուտքում են, մենք պետք է զարգացնենք մեր հարաբերությունները նաև արևմուտքի հետ։ Դրա համար մենք արևմուտքի հետ կնքեցինք ՍԵՊԱ-ն, դա 17 թվականի նոյեմբերն էր։ Բայց ՍԵՊԱ-ում էլի, երբ որ մենք կնքեցինք այդ պայմանագիրը, այնտեղ էլի առանց դրանից մեկը Ղարաբաղի հիմնահարցն էր։ ՍԵՊԱ-ում Եվրոմիության անդամ բոլոր 28 երկրները, ինչու եմ ասում 28, այն ժամանակ Բրիտանիան էր դեռևս Եվրոպական միության անդամ, 28 երկրները վավերացնելով ՍԵՊԱ-ն, այնտեղ սևով սպիտակի վրա գրված էր, որ այդ երկրները օրենքի ուժ են տալի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացմանը։ Իսկ 27 երկրներում, 28 երկրներում Եվրոպական միության, Արցախի ինքնորոշման իրավունքի հարցը ամրագրված էր։ Այսինքն մենք մի կողմից փորձում ենք գործընկերային հարաբերություններ հաստատել Եվրոպական միության հետ, ժողովրդավարություն, մարդու իրավունքների պաշտպանություն, ինստիտուցիոնալ բարեփոխումներ, բայց անվտանգային հարցում, տնտեսության զարգացման հարցում մենք Ռուսաստանի հետ դաշնակից ենք։ Եվ մարդիկ ասում են Սերժ Սարգսյանի իշխանությունը արևմտամետ է, մենք ոչ արևմտամետ ենք, ոչ ռուսամետ ենք։ Մենք Ռուսաստանի հետ դաշնակցության կողմնակից ենք, արևմուտքի հետ էլ գործընկերային հարաբերությունների զարգացման կողմնակից ենք, նպատակը առանցքը ունենալով Հայաստանի Հանրապետության պետական ու ազգային շահը։ Սա է եղել։ Մենք ոչ Կրեմլից ենք հանձնարարական ոչ էլ Վաշինգտոնի Բելիդումից։ Այդ է եղել մեր տարբերությունը։ Դրա համար երևի 18 թվականին մերժվեցինք։ Նաև այդ պատճառով, որովհետև սպասարկում ենք ոչ թե այս կամ այն կենտրոնի շահը, գիտակցելով, որ այս կենտրոնի հետ պետք է դաշնակից լինենք, մյուսի հետ գործընկեր, այլ սպասարկելով Երևանի շահը, դաշնունական Երևանի։ Եվ իմ կարծիքով, ինչքան էլ ուզում են տարբեր հռետորներ կան, ժողովրդի վրա են գցում, ասում են ժողովուրդն է դուրս եկել բանման, բոլոր գունավոր հեղափոխությունների ժամանակ էլ էլի ջան, ժողովուրդը դուրս է գալիս։ Ինձ հայտնի չի որևէ գունավոր հեղափոխություն, որ առանց ժողովրդի դուրս գալու, առանց ժողովրդական բողոքների լինում է։ Պատկերը պիտի ապահովի։ Այս պետք է պատկերներ ապահովի, դերակատարներն էլ ապահովեն, բայց դա պլանավորվում է, իրականացվում է։ Պարոն Բոլտոնի վերջո սեպտեմբերին ասեց, չէ՞։ Եկավ ասեց Հայաստանը պետք է հրաժարվի պատմական գաղափարներից։ Եվ կստացի ամենակարևոր բանը կապկո առաջի հարցի պատասխանին, այն ինչ որ այսօր կատարվում է, դա արտաքին պատվեր է, որը տվել է դեռևս 18 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգների ազգային անվտանգության գծով խորհրդական նախագահի պարոն Ջոն Բոլտոնը, որ ասել է Հայաստանը պետք է հրաժարվի պատմական գաղափարներից։ Արցախից հրաժարվեց, Ցեղասպանության միջազգային ճանաչումից հրաժարվեց, հայ-ռուսական դաշինքից փաստացի հրաժարվեց, մնացել է եկեղեցին մասնատելով գնում է։ Հիմա ըստեղ արդեն եւ քաղաքական էլիտայի, եթե կա իհարկե, եւ ընդդիմադիր ուժերի, եւ մտավորականության, եւ առհասարակ հայության խնդիրն է։ Հայաստանի քաղաքացին պետք է որոշի, թող ոչ իմ գրպանը գցեն, ոչ քու գրպանը, ոչ օպերատորը, ոչ էլ ընդդիմությանը։ Ի վերջո Ալիևն ասել է. մինչև Հայաստանը չփոխի իր սահմանադրությունը, խաղաղության պայմանագիր չի լինելու։ Եթե նույնիսկ 26 թվականին Նիկոլը հրաշքով հաջողությամբ հասավ ընտրություններին եւ վերարտադրվեց, դա Նիկոլի վերջին կռիվը չի։ Նիկոլի վերջին կռիվը լինելու է սահմանադրության հանրաքվեն։ Հիմա եթե ի սահմանադրության հանրաքվեն տոկոսով չի։ Դրա համար անհրաժեշտ են X քանակությամբ ձայներ։ Մարդիկ պետք է գնան որոշեն։ Ես չեմ կարող ուրիշի տեղով։ Ես իմ կարծիքը միշտ ասել եմ։ Ես 0-րդ հանրապետության ջատագով եմ։ Երկու հայկական պետության ջատագով եմ։ Իմ ամբողջ գիտակցված կյանքը նվիրել եմ այդ գաղափարին, բայց գիտեք, ինչ բարդ է, երբ որ դու լինում ես ընդդիմադիր գործիչ, ու չհասկացված էլի։ Ես չգիտեմ, ես այդքան որ խոսում եմ, ասում եմ իմ նման տասնյակ մարդիկ, դուք հասկանում եք, թե իրանք Հայաստանի վիլայեթացումը ավելի լավ է։ Ես քանի շնչում եմ, պետք է պայքարեմ Հայաստանի վիլայեթացման դեմ, պետք է խոսամ Արցախի ինքնորոշման իրավունքից։ Բայց արդյոք ես հասկացված եմ ու իմ տեսակը հասկացված է ու մեծամասնություն է կասում։ Ընտրությունները կգան կամ հանրաքվեն կերևա։ Ես չեմ ուզում որպես ճշմարիտ քրիստոնյա իմ կարծիքը պարտադրեմ որևէ մեկի վրա, բայց ես արդեն մտածում եմ, Ուրեմն պիտի քաղաքականությամբ չզբաղվեք, բան։ Քաղաքականությամբ եթե չեն զբաղվում, քաղաքականությունն է մեզնով զբաղվում։ Այնպես որ պիտի գաք եթերների։ Չէ, խնդիրը, եթե եթերները, խնդիրը Լիլի ջան, էլի կգամ եթերների, բայց ուզում եմ ասեմ, ես չեմ գիտակցում, էլի չեմ հասկանում մեր հասարակությունը։ Լավ, մենք վատ ենք բացատրում, լավ, բացի մեզնից։ Բացի ԿՊ-ից ու երկու արբանյակ կուսակցությունից գրեթե ամբողջ քաղաքական դաշտը նույն բանն է ասում, չէ՞։ Հիմա տեսեք, հրապարակվեց փաստաթղթերը։ Նիկոլ Փաշինյանը հրապարակեց փաստաթղթերը, հրապարակված փաստաթղթերով պարզ երևում է, որ Արցախը
Հանձնողն ինքն է եղել։ Իրան առաջարկվել է լավ տարբերակ, ինքը հրաժարվել է, ասել է Արցախը Հայաստան է եւ վերջ։ Դե առանց դրա էլ է պարզ, պարոն Շամազան։ Ինձ ու քեզ է պարզ, Լիլիթ ջան, հասարակությանը պարզ է, հասարակությունը ես չգիտեմ, ասֆալտից է շատ ուրախանում, թե տխրում է բանի կորստից, ես չեմ ուզում հասկանալ, ես չեմ իմացել, որ մեր հասարակությունը կանում, գնում ես ասում Զատոբեր գյուղի ասֆալտն արել է, այ քո հորդ Աստծուն մեռնեմ, գյուղիդ ասֆալտն արել է, հարավոր գյուղեր ասֆալտով էլ դպրոցներ էլ թողել է, 150,000 հայություն էլ թողել է անտուն անտեր, բա դրա մասին ով պետք է խոսա, ասկը մենք Այն Հրանտ Մատևոսյանի ասված մարդու անասունի մեջ պետք է լինենք, մենք հիշողություն ունենք, թե չունենք։ Ես չգիտեմ ուրիշ պետություն ասեմ, հանրություն ասեմ, որը պարտությունից դասեր չի քաղում։ Մենք դասեր չենք քաղում որպես հանրություն։ Ես ազատ խոսում եմ, որովհետև ոչ իշխանության վերադարձի ցանկություն ունեմ, ոչ էլ նման նպատակ ունեմ։ Ես կարող եմ այսօր ոչ պոպուլար բաներից եմ խոսում։ Բայց ես ուզում եմ հասկանամ մի բան, էլի մենք գիտակցում ենք, մենք ինչ ենք անում։ Մենք մեր ձեռով մեզ սպանում ենք։ Այսինքն մենք մտածում ենք, որ մենք մեր ամեն անվտանգային երաշխիքը տվել ենք երկու հոգու ձեռը, Էրդողանի ու Ալիևի։ Եթե առաջ գոնե Աստծուն էինք ապավինում, հիմա մեր ամբողջ անվտանգային համակարգը Ալիևի վրա է հույս դրես, Ալիևն ասել է խաղաղություն։ Բա որ չասի, բա որ Ալիևը վաղ առավոտ որոշի, որ պետք է Սյունիքը գրավի, ինչ պետք է անենք։ Պարոն Շարմազան, պետք է ասենք Նիկոլը հերթական անգամ պետք է ասի խաբեց, խաբվեցի ես։ Բայց լավ, ոնց կարելի այդքան բանը չհասկանալ, էլի որ Հայաստանը, ինչպես Դեմիրելն էր ասում, անիցիալ սեփաթուրքերի համար։ Ոնց ենք սա կկանգնել Կոստանդնուպոլսի համայնքի հետ հանդիպան ասել բան, հա դե թուրանա, էլի թող կապենք էլի։ Դե սարքեք Հայաստանը պրախադնույթ двор։ Եվս մեկ անգամ հիշեցրիք, որ 2018-ին այն ճակատագրին, որին արժանացավ ձեր քաղաքական ուժը, այն պատճառով էր, որ դուք մեծ հաշվով կոմպրոմիսների չգնացիք, չէիք սպասարկում այս կամ այն աշխարհաքաղաքական ուժի օրակարգերը եւ դրա համար հանգուցալուծումը եղավ այսպեսին։ Բայց դուք մեր հարցազրույցի ընթացքում նաեւ շատ կարեւորեցիք արտաքին ուժերի համար հասկանալի ուղերձներ ունենալը։ Հիմա, եթե Հայաստանում իշխանափոխության գինը այն է, որ Փաշինյանին փոխարինելու հայտ ներկայացրած ուժերը այս կամ այն չափով սպասարկեն արտաքին ուժերի օրակարգը, եթե դա է գինը, ապա ինչ են անելու։ Արտաքին ուժերը երբ որ դու սպասարկում ես, հետո այդ արտաքին ուժերի պատվերներ կատարում ես, իրանց նվագած երաշխության տակ էլ ապրում ես։ Այն ինչ որ հիմա է կատարվում։ Դու պետք է կարողանաս արտաքին ուժերի շահերը քո պետության շահերի հետ համադրես։ Դա այլ բան է։ Բայց մինչև այդ պիտի մի բան ներկայացնես քեզնից։ Միանշանակ։ Դե բաց հիմա փաստը նա է, չէ՞ որ ՀՓՇ-ի ժամանակ մի բան չէ 10 բան է ներկայացել Հայաստանում, տասնյակ հազարավոր մարդիկ դիմադրության շարժման ժամանակ եղել է, սրբազան շարժման ժամանակ եղել է։ Բայց այս մարդը կարողացել է ֆռռցնել, թե ինչ անել, ոնց է, որ ունի այդ ես արտաքին ուժերի սատարումը Նիկոլ Փաշինյանին բացատրում եմ բացառապես Փաշինյանի հեռացումով Ռուսաստանից։ Միգուցե ես սխալ եմ, ես այդպես եմ բացատրում։ Ես իմ խոսքում էլ ասեցի, Հայաստանը մեծ անվտանգային այլընտրանք չունի։ Տարածաշրջանում մեր անվտանգային երաշխիքներից մեկը կարող լինի կամ հայ-ռուսական դաշինքը, կամ այն ինչ արվում է Նիկոլ Փաշինյանը Հայաստանի թրքասման ճանապարհով։ Այսինքն թուրքական վիլայեթացման, դա արդեն անկախ պետություն չի, դա անունը կլի Հայաստանի Հանրապետություն, բայց դա իրական ոչ մի բան հայկական չկա, անկախ ինքնիշխան չկա։ Եթե Ալիևի պահանջով մենք Արարատ լեռը պետք է հանենք, Ալիևի պահանջով դեկտեմբերի 1-ի թվականի Հայաստանի Լեռնային Ղարաբաղի միացման բանը պետք է հանենք, ախտանշության հռչակագիրը պետք է հանենք, Ալիևի պահանջով պետք է գնանք սահմանադրությամբ, դրա ինքնիշխանը ո՞րն է։ Բայց Նիկոլը կարողանում է դա էլ վաճառել ժողովրդին, ասում է սա է ձեր երեխեքի ապրելու խաղաղության գինը, սա է չզոհվելու գինը։ Մենք էլ պետք է կարողանանք տենց ճիշտ, ոչ թե ճիշտ մատչելի մեր հանրությանը ներկայացնենք, որ չզոհվելու գին կա։ Չզոհվելու գինը օրինակ հայ-ռուսական դաշինքն է, չզոհվելու գինը Միացյալ Նահանգների այս ադմինիստրացիայի հետ ճիշտ աշխատանքն է, Չինաստանի հետ աշխատանքն է, Պարսկաստանի հետ աշխատանքն է, Եվրամիության հետ աշխատանքն է, բայց ընդդեղից էլ պետք է լինեն արձագանքներ։ Ես չեմ այն մարդը, ես իմ կարողությունները շատ համեստ եմ գնահատում եւ երբեք ինչ չեմ համարել Հայաստանի ու տենց էլ չի եղել, երբեք ընդդիմության լիդերներից մեկը։ Ես չեմ ունեցել ոչ այդ բանը,
ամբիցիան, ոչ էլ իրականում այդպեսին եղել եմ, էլի։ Այսինքն ես չգիտեմ, օրինակ մեր ընդդիմության լիդերները այդ անվտանգային ճարտարապետության հետ կապված ում հետ ինչ են քննարկում։ Կարող է քննարկումը ես չգիտեմ, աստված տա իմ էս հորետեսական կանխատեսումները չիրականանան։ Բայց ես ասում եմ, մենք դատապարտված ենք գահավիժման ու պարտության, քանի դեռ չեն կարողացել համախմբվել հանուն պետության պահպանման, այսինքն իշխանափոխության, չեն կարողացել մեր հանրությանը մրցունակ, մատչելի, իրատեսական անվտանգային տեսլական ներկայացնել։ Քանի այս երկու բանը չկա, ինքը ստեղ մեջ հաղթելու է։ Վերջինը, երբ ասում եք, որ ընդդիմությունը չունի աշխարհաքաղաքական աջակցություն, միևնույն ժամանակ ասում եք, որ կարող է որ ընդդիմադիր թևեր կան ունե, ես իմ փոխարեն եմ ասում, էլի, ես մնացած ամբողջ ընդդիմության փոխարեն չեմ կարող ասել։ Եվ երբ ասում եք, որ Փաշինյանը հեռանում է Ռուսաստանից եւ սա է իր բանալին արևմուտքից աջակցություն ստանալու, եթե այդպես է, ապա ինչու Ռուսաստանը չի աջակցում ընդդիմադիր որևէ թևի։ Որովհետեւ Ռուսաստանի լավ ճանաչելով պետք է իմանաք, որ Ռուսաստանը չունի իր արսենալում փափուկ ուժով խնդիրներ լուծելու։ Փափուկ ուժի մենաշնորհը միշտ եղել է արևմուտքինը։ Ինչ կարող եք Ռուսաստանը Ուկրաինայում չի կարող աջակցել, իրանք փափուկ ուժ, այդ soft power ասածը իրանք չունեն իրանք արսենալում։ Ինչքան էլ ուզում եք Կիրենկոներ կան, Պողոսներ կան, Իվանովներ փոխվեն, այդ պետությունը այլ տրամաբանություն ունի։ Հետո այդ պետությունը այսօր գտնվում է Ուկրաինայում դուրս պատերազմական գործողությունների մեջ։ Պուտինը վերջերս հայտարարեց երեք, որ Ուկրաինայում էլի ոչ թե հրաման տվեց կանգնեցնելու, այլ էլի մարտական գործողությունների առաջ գնալու։ Այսինքն Ռուսաստանի համար այսօր ուկրաինական ճակատը ոչ թե առաջնային, այլ գերառաջնային է։ Եվ Ռուսաստանը ժամանակ չունի, միգուցե ցանկություններ չունի այս պահին հարավային Կովկասով զբաղվելու, ինչու, որովհետև ընդեղ մինչև խնդիրները սրանք ացանցիալ են իր համար։ Մինչև ընդեղի խնդիրները չլուծվի, ինքը ստեղի խնդիրներով չի զբաղվելու։ Դրա համար արևմուտքը, ՆԱՏՕ-ն, նախ եւ առաջ Թուրքիան շտապեցնում են Նիկոլ Փաշինյանին, ափալ-թափալ այդ սաղ բաներ դանել, որ պրծնեն։ Եվ ինչպես արևմուտքի համար, այնպես է Ռուսաստանի համար Հայաստանը ինքը առանձին միավոր չի։ Առանձին միավորը միշտ եղել հարավային Կովկասը։ Հիմա մինչև ուկրաինական պատերազմը ինչքան կտևի։ Հիմա Տրամպին որ լսենք, մի օրում պետք է ավարտվեր, չէ՞։ Արդեն առնվազն 4-5 հրապարակված ծրագիր է եղել, բայց փաստը նա է, որ առնվազն մինչև Ուկրաինայում պրեզիդենտական ընտրությունները չլինեն, դեռ պատերազմը շարունակվելու է։ Դրանից հետո չգիտենք, ինչքան կշարունակվի, ինչքան չի շարունակվի։ Հետևաբար Ռուսաստանի ուղեղը խառնա Ուկրաինայով եւ ինքը ժամանակ չունի զբաղվելու հարավային Կովկասով, մյուս բևեռը օգտվում է դրանից։ Բայց ես չեմ բացառում, որ ուկրաինական պատերազմի ավարտից հետո Տրամպի ադմինիստրացիայի արկայության պարագայում, օրինակ Պուտին-Տրամփ պայմանագիր լինի, թեկուզ գաղտնի, թեկուզ չհրապարակված, որտեղ աշխարհը բաժանեն ազդեցության գոտիների, եւ ես չեմ զարմանա, որ նույն տրիպում Ռուսաստանն ինչ-որ փայ ունենա։ Եվ ես նաեւ դրանով եմ բացատրում, որ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը, Ռուսաստանի քաղաքական շրջանակները շատ մեղմ արտահայտվեցին օգոստոսի 8-ի այս գործընթացին։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։